Դաշնյան եւ նրա ենթակայության դա գտնվող ցապարներից եղապետ Ալիևին էր դաշնակ։ Պաստորով գործելու խնդրին դրագիրը բազմումս անդրադարձել է։ Մեխանիզմը այսպեսին է. Փաշնյանը ավանդական բարակույտերով, Ադրբեջանի հասցեին շինցու գանգատներով հերթական ելույթում հիմնավորում է իրավունքների ու տարածքների հերթական մասը ազդելու անհրաժեշտությունը։ Ցապարներից եղապետը զուգահեռ կոնկրետացնում ու թվարկում է դրանք եւ պաշտոնյան ու սպառնալիք տեղում, որպեսզի հայերի մոտ կասկածներ չառաջանան, իրագործում է հերթական արյունոտ ակցիան, ազատ գյուղի զինվորների ողջակիզումը, դեղ գյուղի շրջանի օկուպացիան եւ այլն։ Ինչու ենք ասում Փաշնյանի ենթակայության եւ վրահանգների տակ գործող Ալիև, բանն այն է, որ իրավունքը Հայաստանինն է։ Բաքվի անցագործությունները կարող են լեգիտիմացնել բացառապես պաշտոնական Երևանը։ Փաշնյանի, նրա ԱԳ նախարարի, ԿՓ խմբակցության գործունեության առանցքային ուղղություններից մեկը դա է, չեզոք ասել միջազգային հնարավոր ու անհնար բոլոր այցաներում հայկական իրավունքների ու խնդիրների քննարկումների հնարավորությունները, քաղաքական դիվանագիտական հարաբերությունների համալիրը, պետական քաղաքական իրավունքների խնդիրները, ներգաղթելով հումանիտար հարցերի։ Խորհրդարանում Փաշնյանի վերջին ելույթը եւ զուգահեռ Ալիևի կոնկրետացումները դրա ցուցուն օրինակն են։ Փաշնյանը պաշտոնապես հայտարարեց Արցախը Բաքվի իրավական ենթակայությանը անցնելու եւ բնիկներին կոտորածի ենթարկելու իր ծրագիրը։ Ալիևը հայտարարեց, որ Ղարաբաղը Ադրբեջանի ներքին խնդիրն է, իսկ հայերը պետք է արտաքսվեն։ Փաշյանը հայտարարեց ցավոտ լուծումների մասին։ Բաքուն կրկին կոնկրետացրեց. առաջկայ մինը բնակավայր Հայաստանի սահմանադրական տարածքից։ Դրանք այսպես կոչված անկլավներն են, որտեղ ցապարները մտնելու են եւ բնականաբար ոչ այն պայմաններով, որ հայտնվելու են հայկական շրջափակման մեջ։ Անկլավները վերածվելու են Հայաստանի տարածքի օկուպացիայով։ Այդպիսով Փաշինյանը լուծելու է Հայաստանի մայրուղների վերահսկողությունը, Բաքվին հանձնելու հարցը։ Տիգրանաշենից մինչեւ Վրաստանի սահման, Երևանից Մարգարա, Գյումրի։ Ցավոտությունները սրանով չեն ավարտվում։ Փաշինյանի հայրենասիրության նոր մոդելի եւ պատմությունը նորովին կանելու մասին հայտարարությունը Հայաստանի պետականության վերացման, հայերի, իրենց պատմական բնորանում, վերջնականապես բնաճնշման եւ հայ ինքնության վերացման նոր ծրագրի կարգախոսն է։ Իր Փաշինյանը տալիս է արդեն արագած լեռանանունը, դա պատահականություն չէ, եւ մամուլն էլ կարծես համարժե գնահատեց դա, թեև հայերը դեռ դժվար են հավատում մի քանի քայլ այն կողմ սպասվող ապագային, այդ թվում Երևանը հայցապարական երկսեկտոր քաղաք, սկզբնական փուլում։ Փաշինյանի ենթակայության տակ գտնվող ցապարներից եղապետ Ալիևի ներդաշնակ, պաստորով գործելու խնդրին դրագիրը բազմումս անդրադարձել է։ Այսօր եւս Փաշինյանը գավառական դերասանի գլեցերինի աչքները փրշած խորհրդարանում ներկայացնում էր Արցախից հրաժարվելու հիմնավորումները եւ Հայաստանի պետականությունը վերացնելու, իսկ այս ժողովրդին կոտորածի ենթարկելու իր ծրագիրը։ Փաշինյանը ծամածածում էր դեսպան Կոպելկենի կողմից խորհրդարանում իր համար կասել նշանակված ռոբասաժ ողորմելիների ներկայությամբ ու լեգիտիմացմամբ։ Ինչպես վատ պիեսերում, Հայաստանի վարչապետին զուգահեռ ցապարների ցեղապետը երթական կեղտաբերան հայտարարություններն էր անում, եւ ինչպես գրում են նրա կիսապաշտոն խոսափողը, վերջնագիր ներկայացնում Ղարաբաղցի անջատողականներին։ Պատահական չէ, որ ցեղապետը վերջնագիրը ներկայացնում Փաշինյանի նախաձեռնությամբ ՄԽ փաստացի լուծարումից, Բերձորի միջանցքի արտատարածքային կարգավիճակի վերացումից եւ տեղգյուղի շրջանի ազդումից հետո։ Փաշինյանը այդպիսով լուծարում է Նախիջևանի գործող ինքնավարության եւ Արցախի Բաքվի լիակատար իրավական ենթակայությանը անցնելու խնդիրը եւ բացում Հայաստանի մնացած տարածքի օտարման եւ մայրուղիները Բաքվի վերահսկողության անցնելու ճանապարհը։ Այժմ մի շարք մեջբերումներ անել ցապարների ցեղապետի կեղտաբերան հայտարարություններից, որոնք ոչ այլ ինչ են, քան Նիկոլի հրանգով նրա խաղօրակարգին ու ժայն սպառնալիքով աջակցություն, որը Հայաստանի վարչապետը հաստատել էր Բեռլինից։ Մերժելով Շոլցի, Արցախի խնդիրը միջազգային երեք հայտնի սկզբունքների հիման վրա լուծելու եւ կարգավիճակը որոշելու առաջարկը։ Ղարաբաղի անջատողականները, որոնք հիմա իրենց համար հորինված անուններ են գրում, մեկը իրեն նախագահի անվանում, մյուսը նախարար, երրորդը չգիտեմ, խորհրդանի նախագահ։ Ծաղրացումների այս խումբը վերջապես պետք է իմանա, որ չի կարելի փորձել մեր համբերությունը, ասել է պատերազմական հանցագործը, վստահություն հայտնելով, որ Ղարաբաղում ապրող հայ բնակության մեծ մասը պատրաստ է ընդունել ադրբեջանի քաղաքացիություն։ Ալիևն ասել է, պարզապես այս ուզիկները, այս վայրի կենդանները, անջատողականները թույլ չեն տալիս, այս մարդկանց թույլ չեն տալիս հանգիստ ապրել, դրանց 30 տարի պատանդ են պահել, ուստի իմ դիրքորոշումը սա է, թող բոլորը լսեն, եւ Հայաստանի ղեկավարությունը, եւ այսօր նրանց թիկունքում կանգնած ուժերը, ոչ ոք չի կարող ազդել մեր կամքի վրա, մենք դա ապացուցեցինք պատերազմի ժամանակ, եւ դրանից հետո, եթե պետք լինի, ցանկացած տեսքով էլի կապացուցենք, մենք բազմեցս հայտարել ենք, որ ոչ մի երկիրը չեն քննարկելու մեր ներքին գործերը, Ղարաբաղը մեր ներքին գործն է, Ղարաբաղում բնակվող հայերը կամ պետք է ընդունեն ադրբեջանի քաղաքացիություն, կամ այլ բնակության այլ փնտրեն։ Այստեղ կա լիակատար ազատություն, առաջարկում են բոլոր ժողովրդավարական հիմքերը, այս հարցը պետք է լուծվի մարդու իրավունքների հիման վրա, կամ ընդունեք ադրբեջանական հպատակությունը, կամ ապրելու ուրիշ տեղ գտեք։ Նշելով, որ 2.5 տարիների ընթացքում բազմաթիվ կարևոր իրադարձություններ են տեղի ունեցել ադրբեջանա-հայկական պետական սահմանի ուղղությամբ, ինչպես նաև ժամանակավորապես տեղակայված ռուսական խաղապահ ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածաշրջանում, Ալիևն ասել է,
Մենք բազմացած ցույց ենք տվել, որ այդ հողերի տերերը մենք ենք, եւ ցույց ենք տա, որ որևէ մեկը տերի մեր տարածքին։ Հայաստանի վերացման գործում հավաքը ոչ Էրդողանն է, ոչ Պուտինը, ոչ էլ Արավել եւս Ալիևը։ Հավաք Տեր Պետրոսյանի երաշխավորությամբ 2018 թվականին նշանակվել է Փաշինյանը, իսկ նշանակողը ամենևին Մոսկվան, կամ Անկարանչեն, այլ հրեայից պետությունը։ Փաշինյանին համառորեն ապուշ, հիմարիկ ներկայացնողները նույն ծիրում են գործում։ Սերժ Սարգսյանը հայկական պետության դեմ ուղված այս գործողության անմիջական եւ գործուն մասնակիցն է։ Հիշենք հակառակ խոստումներին նրա վարչապետ ընտրվելը, մարտի 1-ի կրկնության գրգռիչ սպառնալիքը, այնուհետև Եսխալի Նիկոլա Ճուշտ վճռական ուղերձը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նախորդին կողջելույթ է ունեցել ադրբեջանական խնդրի, Արցախյան հարցի առնչությամբ, հայտարարելով, թե Արցախի հայությունը կամ պետք է ընդունի ադրբեջանի քաղաքացիություն, կամ հեռանա։ Հայաստանից էլ նա պահանջել է հայտարարել, թե Ղարաբաղը ադրբեջանի է վերջ։ Ալիևի այդ հայտարարությունները հնչել են Հայաստանի խորհրդարանում տեղի ունեցած քննարկմանը զուգահեռ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդարանին էր ներկայացնում իր կառավարության գործունեության մասին հաշվետվություն։ Դրան հաջորդել է պատգամավորների հետ հարց ու պատասխան, որի մեծ գալի մաս կազմել է խոսակցությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման մադրիդյան սկզբունքների շուրջ։ Իհարկե, այդ խոսակցությունը ծավալվել է զուտ ներքաղաքական դրամաբանության շրջանակում։ Այսինքն Փաշինյանը, ընդ որում ոչ առաջին անգամ պնդել է, որ այդ սկզբունքներով Հայաստանը ճանաչել է Արցախի կարգավիճակի հարցում Ադրբեջանի իրավունքը, իսկ ընդդեմությունը բնականաբար կտրուկ հակադարձում և մեղադրանքներ ուղղում Նիկոլ Փաշինյանին։ Վերջին շրջանում Հայաստանում խոսակցությունը վեճը կամ բանավեճը այդ հարցերի շուրջ աշխուժ է, և դա բավականին տևական անմիջական մի դրվագեր խորհրդանում տեղի ունեցողը։ Ահա այդ ֆոնին էլ հնչում են Ալիևի կոշտ հայտարարությունները։ Թվում է, թե հակառակը, նա պետք է չաներ այդպիսի հայտարարություններ, որպեսի բարդ իրավիճակում չդներ Հայաստանի վարչապետին, որը դրսևորվում է նկատելի մեղմասացություն, դիվանագիտական շատ զգույշ և Հայաստանի ինդեմության գնահատմամբ անգամ Ադրբեջանի հաջող ռետորաբանություն։ Դրամաբանությունը հուշում է, որ Ալիևը այդ դեպքում պետք է աներ հակառակը, չսրեր իր ռետորաբանությունը և այդ կերպ անուղղակի թե ուղղակի պատրություն չստեղծեր Հայաստանի վարչապետի համար։ Դրամաբանությունը կարծես թե կարող է նաև այն դեպքում, երբ Ալիևը մի կողմից իր դժգոհությունն էր հայտնում Հայաստանում իր խոսքով ռևանշիստական ուժերի աշխուժացմամբ, մյուս կողմից փաստորեն իր կոշտ ռետորաբանությամբ ինքն էլ հիմնավորում այդ աշխուժացումը, տալիս է այդ աշխուժացման լավագույն փաստարկը, մտածել, թե Ալիևը ունի դրամաբանության հետ խնդիր, թերևս կլինի մոլորություն։ Հակառակը, Ալիևը թերևս ստագնապում է Հայաստանի ներքաղաքական դիրույթում, մադրիդյան սկզբունքների շուրջ ծավալված այդ բանավեճի կամ վիճաբանության առնչությամբ։ Առերևույթ ներքաղաքական այդ բանավեճը կամ որոշակի պարագաներում անգամ լեզվակռիվը գործնականում օրակարգում է պահում մի բան, որ իր ժամանակին Հայաստանի համար գուցե բոլորովին լավ տարբերակ չէր, բայց այսօր գոյություն ունեցող միջազգային իրադրության և ռեգիոնալ ստատուս քվոյի պայմաններում կարող է լինել լավագույնը։ Իսկ մադրիդյան սկզբունքները չի չեղարկել ոչ ոք, Ալիևից բացի։ Իհարկե, այս սկզբունքները ոչ ոք չի էլ հիշատակում, Հայաստանից բացի, սակայն Միսկի խմբի որևէ ամենախագահ երկիր չի հայտարել չեղարկման կամ գոյություն չունենալու մասին։ Այդ երկրները ներկայումս միմյանց դեմ պատերազմի մեջ են, և դրա հետևանքով մի կողմ են դրել մադրիդյան սկզբունքները, սակայն որևէ մեկը, առավել ևս Ալիևը, չգիտե, թե այդ երկրների լրակարգում ինչ ռազմավարական հեռանկարներ են, և արդյոք որքան է դրանցում մադրիդյան սկզբունքների, եթե ոչ տարինը ոգուն, ապա առնվազն տրամաբանության ցանը վերադառնալու հավանականությունը, թեկուզ որևէ այլ ձևաչափային տարբերակով։ Հայաստանը այդ իմաստով կարծես է նվազագույն տարբերակով վարը պահում օջախի ծուխը, և Ալիևը կարծես թե ունի կասկած, որ դա տեղի ունենում ոչ առանց միջազգային խաղացողների ուշադրության։ Խոշոր հաշվով հենց նրանց էր ուղված Ալիևի կոշտ հայտարարությունը, Հայաստանի խորհրդանում ծավալվող խոսակցությունը զուգահեռ, դրա առաջ բերած տագնապի մղումով։